Սիրելիներս, ողջույն։ Այսօր ձեզ հետ կիսվում եմ այսպիսի իդեալական ու փամփլիկ փանկեյքի բաղադրատոմսով։ Եվ քանի որ ստացա շատ հարցեր Վալբիրիսից գնաց այս 4 տեղանի թավայի վերաբերյալ, սիրով կիսվում եմ արտիկուլով։ Ցանկության դեպքում դուք էլ կարող եք պատվիրել։ Երկու ձվին ավելացնում ենք 250 գրամ շաքարավազ, 1/2 թեյ գդալ վանիլին, 1 բաժակ մածուն, 1 թեյ գդալ սոդա։ Խառնում ենք ու վրան լցնում 1 բաժակ երման կաթ։ Բաժակի չափը 250 մլլ է։ Այնուհետև մաղում ենք 550 գրամ ալյուր, լավ խառնում, վերջում ավելացնում 3 ճաշի գդալ արևածաղկի ձետ և վերջ, խմորը պատրաստ է։ Ահա այս թանձրության խմոր պետք է ստացվի։ Հիմա այն ծածկում ենք կափարիչով ու դնում մի կողմ, պետք է առնվազն 30 րոպե հանգստանա։ Որից հետո թավան լավ տաքացնում ենք ու 4 թավայի վրա մարմանդ կրակի տակ փանկեյքները տապակում 2 կողմից։ Նշեմ, որ այս թավան չկպչող հատակով է ու նախատեսված է նաև ինդուկցիոն օգտագործման համար։ Տեսեք, թե որքան փամփլիկ ու գեղեցիկ փանկեյքներ են ստացվում։ Այս չափաբաժնից ինձ մոտ ստացվեց 2 այսպիսի ափսե։ Իդեպ, այս գեղեցիկ տակդիրը փայտի ու մետաղի համադրությամբ նույնպես գնել եմ Վալբիրիսից, արտիկուլը կթողնեմ մեկնաբանություններում։ Դե ինչ, սիրելիներս, պահպանեք այս բաղադրատոմսը ու փորձեք դուք էլ պատրաստեք ձեր երեխաների համար, հաստատ շատ կհավանեն։ Պատրաստի փանկեյքները կարող եք մատուցել խտացրած կաթի, ջեմի, մուրաբաների, թթվասերի կամ մեղրի հետ։ Պատրաստեք սիրով։ Իսկ եթե այս հոլովակը հավանեցիք, ապա չմոռանաք լայքել ու բաժանորդագրվել իմ տնական բաղադրատոմսեր ալիքին։